Բարև ձեզ հարգելի բարեկամներ, եթերում Ardzagang հեռուստաընկերությունն է, մենք սկսում ենք մեր հաղորդումը նորություններով։ Վերջերս Ժնևում Միացյալ Ազգերի կազմակերպության Մարդու իրավունքների խորհրդի 37-րդ նստաշրջանում ընդունվել է Հայաստանի նախաձեռնած ցեղասպանության կանխարգելման բանաձևը Prevention of Genocide։ Հայաստանին միացել են շուրջ 6 տասնյակ պետություններ։ Բանաձևը վերահաստատում է, որ անպատժելիության դեմ պայքարը ցեղասպանության կանխարգելման կարևոր գործոնն է։ Նշվում է, որ ցեղասպանության ժխտումը կամ արդարացումը խոչընդոտում են անպատժելիության, ժողովուրդների հաշտեցման և ոճերի կանխարգելման ուղղված ջանքերը։ Բանաձևը նախատեսում է, որ գլխավոր քարտուղարը Միացյալ Ազգերի կազմակերպության անդամ երկրների կողմից ստացված տեղեկատվության հիման վրա նախապատրաստի զեկույց նվիրված ցեղասպանության կրթության դասավանդման և կոնվենցիայի լուսաբանման հարցերին։ Սիրով հայտնում ենք մեր հայրենակիցներին, որ արձագանքի հաղորդումները կարող են դիտել բացելով ardzagang.tv.com վեբսայթը։ Հատկապես մեր այն հայրենակիցները, որոնք չունեն հնարավորություն մեր հաղորդումները դիտել հեռուստաէկրանից, կարող են դիտել կոմպյուտերի միջոցով, ցանկացած ժամին, ցանկացած երկրում ու քաղաքում։ Ուրեմն հիշեք ardzagang.tv.com և Արձագանքը կբացվի ձեր առջև իր հաղորդումներով։ Նախագահ Դոնալդ Թրամփը ստորագրել է եկող տարվա երկրի բյուջեի ծախսերի մասին փաստաթուղթ, որով Հայաստանի Հանրապետությանը 2019 թվականին ֆինանսական աջակցություն չի նախատեսվում։ Հարևան Վրաստանը Միացյալ Նահանգներից կստանա $105 միլիոն ֆինանսական աջակցություն, իսկ Ուկրաինան $421 միլիոն։ Փաստաթղթում նշված է, որ Միացյալ Նահանգները օգնում են Եվրամիության հետ ասոցացման համաձայնագիրը ստորագրած արևելաեվրոպական երկրներին, որպեսզի կարողանան դիմակայել Ռուսաստանի Դաշնության քաղաքական և տնտեսական ճնշումներին։ Նշենք, որ Միացյալ Նահանգների ներկայացուցիչների պալատի 36 անդամ միացել են Կոնգրեսի հայկական հարցերով հանձնախմբի համանախագահ Ֆրենկ Փալոնին 2019 թվականին Արցախին և Հայաստանի Հանրապետությանը $70 միլիոն օգնություն տրամադրելու կոչին, բայց ցավոք ապարդյուն։ Հարգելի բարեկամներ, սիրով տեղեկացնում ենք ձեզ, որ ապրիլի 7-ին շաբաթ երեկոյան ժամ 8-ից Նյու Ջերսիի Քլիֆթոն քաղաքի Սուլթան ռեստորանում ելույթ կունենա հայտնի երգիչ Մաքսիմը, որն ամբողջ գիշեր կխանդավառի ներկաներին իր գեղեցիկ երգերով։ Հրայր Զաքարյանի նախաձեռնությամբ այս առատ տեստեղենով ձեռնարկի արժեքն է ընդամենը $80 և ամբողջ գիշեր սիրված երգերի վայելում։ Տեղերը սահմանափակ են։ Ցանկացողները կարող են հեռարձայնել Սուլթան ճաշարան 973 772 1995 կամ Հրայր Զաքարյանին 201 945 9150 կամ 201 233 3650 հեռախոսահամարներով։ Ուրեմն հիշեք, ապրիլի 7-ին շաբաթ երեկոյան ժամ 8-ից Նյու Ջերսիի Քլիֆթոն քաղաքի Սուլթան ճաշարանում ձեզ սպասվում է հաճելի ժամանց հայրենակիցների հետ ձեր սիրած երգիչի մասնակցությամբ։ Անցյալ տարվա մայիս ամսին Վաշինգտոնում Թուրքիայի դեսպանատան մոտ ցուցարարների վրա հարձակված Թուրքիայի անվտանգության 11 աշխատակիցների դեմ ներկայացված մեղադրանքները Միացյալ Նահանգների դատախազները չեղարկել են, հաղորդում է UPI-ը։ Իդեմ ցուցարարները բողոքում են Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանի Վաշինգտոն այցի դեմ, երբ նրանց վրա հարձակվեցին և ծեծի ենթարկեցին Թուրքիայի անվտանգության աշխատակիցներն ու Էրդողանի թիկնապահները։ 9 հոգի ծանր վնասվածքով հիվանդանոց էին տեղափոխվել։ Սպիտակ տան և ոստիկանության ներկայացուցիչները միջադեպը անվանել էին դաժան հարձակում խաղաղ ցուցարարների վրա։ Ըստ դատախազության տվյալների մեղադրանքները հանվել են ոչ թե քաղաքական պատճառներով, այլ քննիչների կողմից բավարար ապացույցներ չունենալու պատճառով։ Արձագանք հեռուստաընկերությունը շարունակում է կազմակերպել ճանապարհորդություն դեպի Հայաստան։ Ինչպես համոզվել են արձագանքի հետ նախկինում ճամփորդածները, դուք կմնաք հարմարավետ ու թանկարժեք հյուրանոցներում։ Ամեն երեկո առաջնակարգ ռեստորաններում կվայելեք ձեր ընթրիքը, հայկական երաժշտությամբ, երգ ու պարով։ Կայցելեք Հայաստանի տեսարժան վայրերը, կլինեք թատրոններում ու համերգասրահներում։
ինչպես նաև երեկօրյա ճամփորդությամբ կմեկնեք Լեռնային Ղարաբաղ։ Եվ ամենակարևորն այն է, որ բոլոր պայմանները ստեղծված են ավելի փոքրիկ խմբով եւ ավելի ջերմ միջավայրում լավագույն ժամանցը անցկացնելու համար։ Եվ այսպես շտապեք զանգահարել Ardzagang հեռուստաընկերություն 201 944 279 հեռախոսահամարով։ Վստահ եղեք, որ Հայաստան մեկնելու լավագույն ընտրությունը Ardzagang-ի հետ ճամփորդելն է, որը ձեզ համար արդեն նախապատրաստել է ամենահարմարավետ պայմանները։ Երուսաղեմի հայոց պատրիարքարանը նախկինում իրեն պատկանող կալվածքները վերադարձնելու համար դիմել է Թուրքիայի սահմանադրական դատարան։ Պատրիարքարանը ժամանակին Պոլսում բազմաթիվ կալվածքներ է ունեցել, որոնք 1973 թվականից հետո բռնագրավվել են պետության կողմից։ Երուսաղեմի հայոց պատրիարքարանը իր տարածքները վերականգնելու համար դիմել է Թուրքիայի տարբեր դատարաններին եւ քանի որ մինչ այժմ որևէ արդյունք չի արձանագրվել, Երուսաղեմի պատրիարք arczepiskopos Նուրհան Մանուկյանը դիմել է սահմանադրական դատարան, պահանջով վերականգնել սեփականության իրավունքը 100-ից ավել կալվածքների նկատմամբ, որոնք ժամանակին պատկանել են Սուրբ Հակոբ հիմնադրամին։ Թուրքիայի իշխանությունները ապօրինաբար լուծարել են պատրիարքարանին պատկանող Սուրբ Հակոբ հիմնադրամը եւ յուրացրել նրան պատկանող տարածքները, հայտնում է Էրմենի հապերը։ Հարգելի բարեկամներ, ձեր ուշադրությանն ենք ներկայացնում վերջին նկարահանումները սինեմատոգրաֆիկ ոճով։ Կարող եք օգտվել մեր ծառայությունից ձեր հարսանեկան ծննդյան մկրտության եւ այլ անձնական տոնակատարությունների համար։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը Նովրուզի տոնակատարության կապակցությամբ իր ելույթում ասել է, որ ներկայիս Հայաստանի տարածքի մեծ մասը պատմական ադրբեջանական հողեր են։ Նա նշել է, թե բազում գրքեր ու քարտեզներ կան, որոնք ապացուցում են դա։ Ըստ նրա, պատմական գրքերում ասվում է, որ 19-րդ դարի սկզբում Երևանի խանության բնակչության մեծամասնությունը 80%-ը ադրբեջանցիներ են եղել։ Ալիևը հատկապես իր խոսքը ուղղել է Ադրբեջանի երիտասարդությանը, որ դա երբեք չմոռանան եւ միշտ իրենց հողի պահանջատերը լինեն, գրում է hakin.az-ին։ Հարգելի բարեկամներ, սիրով տեղեկացնում ենք, որ Կիրակի սեպտեմբերի 30-ին Հայաստան համահայկական հիմնադրամի եւ Ardzagang հայկական հեռուստաընկերության ջանքերով կկազմակերպվի բացառիկ մի համերգ Հայաստանից հրավիրված տաղանդաշատ երգիչ Արտաշ Ասատրյանի մասնակցությամբ իր նվագախմբով։ Հայնուբար, ջանուբար, սաստոնցան ենք հանուբար, հայնուբար, սաստո երկեր երկու տախ, հայնուբար, սաստո երկեր երկու տախ, հայնուբար, հայնուբար, ջանուբար, սաստոնցան ենք հանուբար, հայնուբար, լուսնյադից մի բան ասա, դրճունի պես հերավ չհասա, դրճունի պես հերավ չհասա, երկնքից իջավ, ես նշտավ տեսա, լուսնյադից մի բան ասա, դրճունի պես հերավ չհասա, դրճունի պես հերավ չհասա, երկնքից իջավ, ես նշտավ տեսա։ Երեկոյին կմասնակցի նաև Գրիշա Ասատրյանը, Արտաշ Ասատրյանի որդին, որը վերջին շրջանում ցնցել է հայությանը իր մենահամերգներով որպես ջութակահար եւ երգիչ։ Մեր ճակնախ երկիր Հայաստան, քեզ սիրող զավակներն են քո տան, հայության սուրբ քաղաք էջ միացին, օրհնել է քեզ վաղուց ասավորթին, հայության սուրբ քաղաք էջ միացին, օրհնել է քեզ վաղուց ասավորթին։ Ուրեմն հիշեք, Կիրակի, սեպտեմբերի 30-ին ձեզ կներկայացվի մի բացառիկ համերգային ծրագիր։ Մանրամասն տեղեկությունների համար կարող եք հեռարձայնել Հայաստան համահայկական հիմնադրամի գրասենյակ 212 689 5307 հեռախոսահամարով կամ Ardzagang հայկական հեռուստաընկերությանը
201 944 279 հեռախոսահամարով։ Աչքերդ խումար, ունքերդ կամար, սիրուն եմ քեզ, արի արիար։ Աչքերդ խումար, ունքերդ կամար, սիրում եմ քեզ, արի արիար։ Աչքերդ խումար, ունքերդ կամար, սիրում եմ քեզ, արի արիար։ Աչքերդ խումար, ունքերդ կամար, սիրում եմ քեզ, արի արիար։ Աչքերդ խումար։ Վերջերս Լեհաստանի Սենատի արտաքին հարաբերությունների և Եվրոպական միության հետ կապերի կոմիտեի պատվիրակությունը Հայաստանում այցելել էին Ծիծեռնակաբերդի հուշահամալիր։ Լեհաստանի Սենատի արտաքին հարաբերությունների և Եվրոպական միության հետ կապերի կոմիտեի նախագահ Մարեկ Ռոցկին և նրա գլխավորած պատվիրակության անդամները Լեհաստանի Սենատի անունից ծաղկեպսակ էին դրել Հայոց ցեղասպանության հուշակոթողին և լռությամբ հարգել նահատակների հիշատակը։ Մարեկ Ռոցկին ցավակցել է հայ ժողովրդին ցեղասպանության համար և նշել, որ ամեն ինչ պետք է անել, որպեսզի նոր սերունդը խաղաղ ճանապարհով կերտի իր ապագան։ Հարգելի բարեկամներ, շարունակում ենք մեր հաղորդումը եթերում Ardzagang հեռուստաընկերությունն է։ Անցյալ կիրակի Ardzagang հեռուստաընկերությունը հյուր էր Նյու Ջերսիի Cliffside Park քաղաքի 200 Winston Drive-ում գտնվող հայկական վարժանին, որի հիմնադիրն է, ինչպես գիտեք, դոկտոր Սվետլանա Ամիրխանյանը։ Վարժարանը նորեցօր մեծ քայլերով առաջ է ընթանում, թե աշակերտների քանակով, թե նրանց գիտելիքներով։ Այս անգամ աշակերտները հանդես եկան բավականին բարդ ծրագրով, Հովհաննես Թումանյանի բանաստեղծություններով, ինչպես ներկայացրեց դպրոցի հայերեն լեզվի ուսուցչուհի Մարիամ Հարությունյանը։ Մենք քանի որ գիտենք Հովհաննես Թումանյանը ծնվել է փետրվարի 19-ին եւ մահացել մարտի 23-ին, ուրեմն այդ ընկած ժամանակահատվածը սովորաբար թումանյանական օրեր են Հայաստանում եւ մենք զերծ չմնալով դրանից ուզում ենք, որ այստեղ հեռավոր Ամերիկայի Միացյալ Նահանգներում նույնպես նշենք մեր սիրելի Հովհաննես Թումանյանի ծննդյան օրը, մայրենի լեզվի օրը եւ մարտի 18-ը շատ նպատակահարմար էր այդ միջանկյալ օրեր այդ հատվածում եւ որոշեցինք հատկապես այսօր նշենք եւ Թումանյանին եւ մայրենի լեզվի օր որպես հիշատակենք այս օրը եւ ինչպես նաեւ փոքրիկ անդրադարձ կլինի Ծաղկազարդի տոնին։ Հովհաննես Թումանյանը ամենայն հայոց բանաստեղծ ծնվել է 1869 թվականին փետրվարի 19-ին Լոռում Դսեղ գյուղում։ Գրել է բազմաթիվ հեքիաթներ, պոեմներ, առաջին գրվածքը Շուն ու կատուն է, գրել է այնպիսի պոեմներ, ինչպիսիք են Մարոն Լորեցի Սաքոն ու Անուշը։ Ես ծնողներից առաջնեկն էի, չափազանց լացկան ու անհանգիստ, մայրս պատմում է, ինձ ձեռքերի մեջ է պահել, օրորը չի դրել, որ միտքս պայծառ մնա չորորվի, իմ պապին Օհանես աղայի պատվին է ինձ կոչել Հովհաննես։ Նրա հայրը Տեր Թադեհոս քահանան Մամիկոնյանների հայտնի տողմից, իսկ մայրը Սոնան բացառիկ կին էր, իսկական սարեցի աղջիկ։ Հովհաննես Թումանյանը ունեցել է 10 երեխա, վաղճան վեր է 54 տարեկա հասակում Մոսկվայում։ Իբ կնունքի երկինքը վամ, արևը ջա սրբազան, ձիածանը նարոտ եղավ, ամակիս էր նավազան, սար եղավ կնքարը, ծողվիրուն կենսավետ, ու կնքորս նայինք նեղավ, որ սեղվանեց ինձ բոտ։ Հին աշխարհը ամեն օր հազար մարդը մտնում նոր, հազար թափոն փորձն ու կորսկսում են ամեն օր։ Լիներ հերումիան կլիներ մանկան, այնթակուն երազի մեջ երջանիկ հաստողաղա մազգություն։ Ով է ձերքով անում, ով հերվի ծանթիմ ձերքերով, ջան հայրենի անտառներ, դուք եք կանչում ինձ ձեր մոտ։ Հետ լամփանե, անտանց հին լամփանե, ովքեր ացադեզանով ու գենացի լամփանե։ Ծմերվա բուրքին, սարմանի կին դպրոցի ճամփան դժվարը ետգար շատերի համար։
Իսկ ով սեր ունի մեզ պես ուսումի, ծպրոցի ճամփան շաքար չէ սիրուն, ծմեր թե գարուն։ Ախ, այսպես էլ գիժամիս մարդուն հանգիստ չի տալիս, այսօր ուրախոր կանի, վաղը անձրև ու քամի, առավոտը պայծառոտ, կեսօրը մութ ու ամպոտ, մին հագնում է սպիտակ, մին կանանչին է տալիս, մի օր ցուրտ է, մի օր տաք, մի խնդում է, մի լալիս, ախ, այսպես էլ գիժամիս։ Կր, կրան, կրունկները հաթնա, կրունկների թևիտակ է կարկարում է դրա։ Հազար լուսապայծար օքեներով ճարակած ու երկնայս քո բարձուկին արատի սուրպանջին կենսաժեպիտ իս ճողել պիտի ժպտան առաջին ու պոետներ որ չէ պղծել իրենց ջուրթեր նայած կոտ պիտի գովեն քո նոր կյանքը նոր երկերով նոր խոսքով իմ նոր հայրենիք զոր հայրենիք Ախ ինչ լավ է սարի վրա անցնում օրեր մանուշ անուշ անջայի թեթևասա ամբուհով են անուշ անուշ անջայի թեթևասա ամբուհով են Այնուհետև աշակերտները հանդես եկան Հովհաննես Թումանյանի բարեկենդանը ներկայացմամբ եւ երգերով։ Մարդը կնոջ էր ասում հիմա, կնիկը մարդուն։ Մի օր էլ մարդը մի քանի փոթ յուղի բրինձ է վերում եւ կնոջը ասում. Այ կնիկ, արես յուղն ու բրինձը պահի։ Որ ասում եմ հիմար ես, չես լսում, այսքան յուղն ու բրինձը ինչի համար ես առել, հորդ քելախը անես կամ տղուտ հարսանիքը անես։ Այ կնիկ, հոր չես կժվել, ինչ քելեղ, ինչ հարսանիք, սա բարեկենդանի համար է։ Անցնում է ժամանակ, հլը որ ես կնիկը չի դեր բարեկենդանը տոնը ոչ թեմար, անընդհատ սպասում էր։ Մի օր էլ այս կինը տեսնում է մի մարդ է, արագ անցնում։ Եղբայր, հելը մի րոպե սպասի, հո դու բարեկենդանը չես։ Այս կնգախելքը հաստատ գծած է, հլե սպասի, ասեմ հա, տեսնեմ ինչ կասի, հա, քույրիկ ջան, ես եմ բարեկենդանը, ինչ կա։ Հերիք չի, որ մենք քո յուղն ու բրինձը պահենք, հո մենք քո ծառաները չենք։ Ինչու ես տեղանում, քույրիկ ջան, պարզապես սերտունի փնտրում, չի գնում, դե տուր յուղն ու բրինձը տանեմ։ Այս խելապակաս կնոջ մարդը հոգնած գալիս է տուն։ Բայի մացար, բարեկենդանը եկավ, մի լավ անպատեցի յուղն ու բրինձի տվի տարավ։ Այ կնիկ, հո խետքը լրիվ թրծրել էր, վայ քո անխը տունը կանդվի, որ կոմը գնաց։ Այ այն կոմը։ Մարդը ձի է նստում, գնում է բարեկենդանի հետևից։ Արի եղբայր։ Աստծու բարի։ Այս կոմը մարդ անցավ։ Անցավ։ Ինչ կա շալակին։ Յուղն ու բլինձ։ Ես դա եմ ասում, ինչքան ժամանակ կլինի։ Բավական ժամանակ է։ Որ ձիքը շեմ կհասնեմ։
Ինչպես կհասնես, մինչև քո ձիթ փոխի ոտքերը 1, 2, 3, 4, ինքը ոտքով կգնա 1, 2, 1, 2, շուտ կացնի կգնա։ Բա ինչ անեմ։ Ինչ անես, ձիթով մոտս դու էլ նրա պետ ոտքով վազի, որ հասնես։ Դա լավ միտք է։ Բարեկենդանը տեսնում է, որ մարդը կնոջ պես խելապակած խորամանկում է ու ծիծաղում է նրանց վրա։ Այս խելապակած կնոջ մարդը եթե դառնում տեսնում են ոչ ձինկը հոգնած գնում են տուն, որ ասում եմ հիմար ես, ինչ եմ ես արել, որ հիմար եմ, քո պատճառով ձեզ գործրել եմ, Երկուսդ էլ հիմար եք, մարդը կնոջից է հիմար, կնիկը մարդուց։
Տեսակ այսօր մեր երեխաների, այսպես ասած, հասած իրենց մեծ ավելի բարձրունքներին, թե արտասանելով, թե երգելով, եւ նույնիսկ վարքը մի քիչ ավելի կամած սովորում են, ինչպես պետք է իրենց պահեն բեմի վրա։ Այս ամենը մեծ առաջ գնացում է, սա շատ մեծ հաջողություններ են, հատուկ շնորհակալություն պետք է հայտնեմ մեր Մարիամ Հարությունյանին, մեր ծնողներին, որոնք գալիս են եւ որպես վոլանտյոր այստեղ մնում են, երբ որ դասերի ընթացքում, որովհետեւ օգնություն է պետք միշտ եւ մենք կշարունակենք այս մեր տրադիցիան եւ անշուշտ ես ուրախ եմ, որ մեր երեխաները մեծ հաջողություններ են ցույց տալիս, բայց Մեզ մնում է ողջունել դոկտոր Սվետլանա Ամիրխանյանին եւ իր թիմակիցներին մեր թոթովախոս մանուկների հայեցի դաստիարակության համար։ Եվ իհարկե օգտակար լինել նյութապես այս հրաշալի օջախի դռները բաց պահելու համար։ Վերջում Քրիստոսի հարությանն ընթառաջ ուսուցչուհի Մարիամ Հարությունյանը ներկայացրեց ծաղկազարդի խորհուրդը։ Ամբողջ քրիստոնյա աշխարհը հայ ժողովուրդը մեծ շքով նշելու է Սուրբ Հարության տոնը։ Իսկ ամեն տարի Զատիկից մեկ շաբաթ առաջ Կիրակի օրը հայոց եկեղեցին նշելու է Ծաղկազարդի տոնը։ Ծաղկազարդը Քրիստոսի հաղթական մուտքն է Երուսաղեմ։ Քանի որ Հիսուս Քրիստոսի համբավը արդեն տարածվել էր ամենուր, բոլորը եկան Երուսաղեմ, Հիսուս Քրիստոսը մուտք պիտի գործեր Երուսաղեմ եւ բոլորը եկան նրան դիմավորելու իբրև թագավորի։ Դրա համար նրանք հանում էին իրենց վերարկուները, գորգեր փռում հատակին, ինչպես նաև ծառերի ճյուղերով զարդարում էին Հիսուս Քրիստոսի ճանապարհը։ Բոլորը բացականչում էին Օվսաննա բարձրյալին, այսինքն օրհնություն Տիրոջը, փառք Տիրոջը։ Ես ուզում եմ ձեզ մի քիչ նախապատմությունը տամ այս տոնի, ինչու Հիսուս Քրիստոսը Զատիկից մեկ շաբաթ առաջ գնաց Երուսաղեմ։ Հիսուս Քրիստոսը ինքը ծնվել էր հրեական միջավայրում եւ բնականաբար պիտի պահպաներ բոլոր հրեական ավանդույթները։ Իսկ հրեաները իրենք Զատիկի տոնին մատուցվող գառը, որը պիտի զոհաբերեին, մեկ շաբաթ առաջ տանում էին այն վայրը, որտեղ պիտի այդ գառը զոհաբերվեր, եւ այդ գառը պետք է մեկ շաբաթ այնտեղ մնար, մինչեւ զոհաբերվելը։ Հիսուս Քրիստոսը, որպես Աստծո գառ, մեկ շաբաթ առաջ գնաց այն վայրը Երուսաղեմ, որտեղ պետք է մնար եւ մեկ շաբաթ հետո պիտի զոհաբերվեր եւ հարություն առներ։ Եվ բոլորը ընդհանրապես պահքի շրջանում է սա տեղի ունենում եւ պահքի ժամանակ գիտենք եկեղեցում բոլոր եկեղեցիներում հայկական վարակույրը փակ է լինում։ Վարակույրը ինքը բաժանման գիծն է, անջրպետն է, մարդու եւ Աստծո միջև։ Պահքի շրջանում, քանի դեռ մարդը հեռացած է Աստծուց, վարակույրը փակ է լինում եկեղեցու, բայց միայն ծաղկազարդի տոնին վարակույրը բացվում է եւ պատարագը լինում է առանց վարակույրների։ Եվ հարության տոնին վարակույրը բացվում է, իսկ եթե տեսել եք, կարդացել եք Աստվածաշունչը, ապա պիտի իմանաք վարակույրը պատռվում է, այսինքն Հիսուս Քրիստոսի հարությամբ վերանում է բաժանման գիծը մարդու եւ Աստծո միջև եւ մարդը եւ Աստվածը Քրիստոսով միանում են իրար։ Այսինքն այս տոնը ամեն տարի մեզ մտորելու, խորհելու տեղիք է տալիս եւ քանի որ պահոտ շրջան է սա, այս շրջանը, ուրեմն մենք պիտի աշխատենք մեր միտքը, հոգին, մարմինը, զերծ պահենք մեղսավոր կյանքից, մեղքերից, աշխատենք մաքուր պահենք, որպեսզի մենք էլ Հիսուս Քրիստոսի հետ արժանի լինենք միավորվելու Հայր Աստծուն, մոտենանք Աստծուն, այս տոնը իսկապես իր խորհուրդը կատարի։ Ծաղիկներով է զարդարված այդ տոնը, որովհետև Հիսուս Քրիստոսին Երուսաղեմում դիմավորեցին իբրև թագավորի, ձիթենու ճյուղերով, ուռենու ճյուղերով, նրա ճանապարհը զարդարեցին, գեղեցկացրեցին ավելի, ընդունեցին իբրև թագավորի։
The first painting in this series, Journey to Resurrection, is called Comparative Washings. It is comparing two washings. In the lower part of the canvas, it is depicting what happened on Maundy Thursday after the last Passover supper. Jesus is shown washing the feet of his disciple with love and humility. The upper part of the canvas takes place in the morning of Good Friday in the governor's official residence. Pilate wants to dismiss the case and is washing his hands in fear, pride, and apathy. As a young girl growing up in Jerusalem, on the night of Maundy Thursday, we used to walk or drive across the Kidron Valley to the Garden of Gethsemane. In the dark of the night, using lanterns, we held a service under the same olive trees and on the rocks that Jesus probably sat on to pray. We would hear the most angelic voices of the Russian Orthodox nuns singing from their nearby church. As I started painting, my greatest desire was to capture the mood of that solemn night. 20 years later, I was able to muster the courage to broach the subject. Painting number 2, Sleeping Disciples. When Jesus and his disciples got to the Garden of Gethsemane, he took with him Peter, John, and James and asked them to pray. My soul is overwhelmed with sorrow to the point of death. Stay here and keep watch with me. Going a little further, he knelt down and prayed, Father, if you are willing, take this cup from me, yet not my will, but yours. 3 times he went back to the 3 disciples and found them asleep. The spirit is willing, but the flesh is weak, he said. I used artistic license to place the serpent behind the disciples, bringing the tempter from the Garden of Eden to the Garden of Gethsemane. Painting number 3, Agony in Gethsemane. As Jesus knelt down to pray, he was in such agony of spirit that his sweat became like drops of blood falling down upon the ground. The branches of the olive tree seemed to be pleading to God with him. Across the Kidron Valley, Judas is leading a Roman battalion, a multitude of chief priests and Pharisees carrying lanterns and armed with swords and clubs, marching towards Jesus. Painting number 4, Judas questioning the viewer. Judas is looking at each one of us, the viewers, and asking, are you too going to betray him? Judas the betrayer is carrying the light, while Jesus, the light of the world, is in prayer in the dark shadows of the night. Painting number 5, the identification. Judas had arranged a signal with his followers. The one I kiss is the man, arrest him. I preferred having Judas initially identify Jesus by pointing his finger at him. Painting number 6, Moment of Betrayal. In this painting, I have tried to capture the facial expressions of Jesus and Judas at the actual moment of betrayal. Judas may have realized the deplorable enormity of his deed, yet he was bound and bought by 30 pieces of silver. Jesus knew that Judas was the betrayer, yet when it actually happened, he must have been deeply hurt that it was one of his chosen disciples that betrayed him. In the Gospel of Luke, when Judas approached to kiss Jesus, Jesus asked, "Are you betraying the Son of Man with a kiss?"
number 7, Two Faces of Judas. Judas must have had a good side to him. He was one of Jesus' chosen 12 disciples for the past 3 years. Judas's greed and love of money flowed over and overpowered his good side. Painting number 8, Peter, the Denial. Maundy Thursday, when Jesus was arrested and taken to the high priest's house for questioning, Peter followed at a distance. That dark night in the high priest's garden, he denied knowing Jesus 3 times. Jesus' look is penetrating as another of his closest disciples has disowned him in his hour of humiliation, pain, and loneliness. Painting number 9, Peter in Agony. As the rooster crows, Peter remembers Jesus' prophetic words. They haunt him, and he is in absolute agony. He too has betrayed his master, the Messiah. Painting number 10, the rooster. Greeting the rising sun, it is waking us up to the truth. Peter was mentally and spiritually asleep. The rooster awakened him to awareness that he had betrayed his Lord and Master in the dark of the night. I also remember that every Friday throughout the year, the Franciscan priests and brothers in Jerusalem retrace the route Jesus carried his cross along the Via della Rosa, the route of suffering. At each of the 14 stations of the cross, they kneel in prayer and read the scriptures. It is a moving sight, as this takes place in the middle of the old city, while pedestrian traffic and business as usual are going on. Any person may join in this solemn procession. The service ends at the Church of the Holy Sepulchre, where Jesus is believed to be buried. Other Christian denominations commemorate this procession only on Good Friday of Holy Week. Using my imagination, I tried to capture the aggressive emotions of that Friday in an expressionistic mode. The painting is called Arches Reverberating. With the loud shouts of chief priests, Pharisees, and the crowd who insistently demanded that Jesus be crucified, their shouts prevailed. I imagine how the core of arches in the city of Jerusalem vibrated. Paintings number 12 and 13, Crosses in Abstraction. Stretching, encompassing God's love for the entire earth in all directions, to all humanity. Painting number 14, Mythical Tree. Legend believes that the wood for the cross on which Jesus was crucified came from a tree, symbolizing life from the Garden of Eden, where life began. Painting number 15, The Old Rugged Cross. From the hymn with the same title, The Old Rugged Cross shows crosses juxtaposed against the red, ominous sky, depicting pain and suffering, yet the white sails of hope propel us upwards. Painting number 16, Crown of Thorns. Pain and suffering are on Jesus' face as he is hanging on the cross, crowned by deadly thorns. The whole earth is darkened. The sun has stopped shining. The source of light and life is black in mourning. Painting number 17, Shadow and the Substance. Isaac is carrying the wood on his back obediently and unknowingly for his sacrifice. Foreshadowing Jesus' carrying his wooden cross in obedience, willingly and knowingly,
for his sacrifice. God substituted the ram for saving Isaac. Jesus is our sacrificial lamb. Painting number 18, Light in the Morning. At the foot of the cross, the beloved disciple is comforting Jesus' mother Mary. Counteracting Mary Magdalene's and Salome's sorrow, in darkness shines the golden light of hope. Painting number 19, Perplexed. Witnesses bewildered and puzzled as they experience the natural catastrophes accompanying Christ's crucifixion. Painting number 20, Agonizing for Humanity. At the foot of the cross, one person representing humanity is agonizing in sorrow and perplexity. Paintings number 21 to 24, Tearing of the Veil. At the moment of Christ's death, the curtain of the temple was torn in two from top to bottom. In Hebrews 10, 20 to 21, it says, "This is a fresh new way Christ has opened for us by tearing the curtain, his human body, to let us go right into God himself. We do not need an intercessor. We have all been cleansed by Christ's blood. Through him we have gained our freedom into new life." Painting 25, Women to the Tomb. This painting is the first of the diptychs. It shows that early Sunday morning, the women who had come to the tomb. Puzzlement, disbelief, and fear is evident in their facial expressions. Painting number 26, The Empty Tomb. The second diptych shows that the stone was rolled away. The tomb was empty. Christ had risen. Church bells are heard ringing all over Jerusalem for Easter. For sunrise service, I used to go to the garden tomb, which was walking distance from our home. My girlfriend's father was curator there. Some believe this is the site where Jesus was buried. It is outside the old city. There is no church. In its natural setting, it is an ancient tomb carved out of a rock with a large round stone to the side of the entrance. Painting number 27, Mary in the Garden. In the garden tomb, Mary stood outside the empty tomb crying. "Why are you crying? Whom are you looking for?" Thinking he was the gardener, she asked if he knew where Jesus' body was, so she would go and get it. When he called her name, Mary, she recognized him. She was the first person to see the risen Christ. Painting number 28, Glory of Resurrection. Mary engulfed in sorrow. Jesus glorified in his crucifixion. Painting number 29, Beyond the Empty Tomb. As viewers, we are in the empty tomb looking out to the promised new life. According to legend, the peacock's flesh does not rot after death. Neither did Jesus' body disintegrate. When the gorgeous tail of the peacock is fully opened, it symbolizes a new day dawning. Painting number 30, Serpents in the Wilderness. In Numbers 21:8, we are told of Moses obeying God by putting a bronze serpent on a pole. Anyone who looked at it when they were bitten by the fiery serpents in the wilderness
would not die. In John 3:14, Jesus referred to that incident and said, "Just as Moses lifted up the snake in the desert, so the Son of Man must be lifted up, that each one who believes in him may have eternal life." Painting number 31, Salvation through the Ark. Noah and all who were with him were saved in the ark through the waters of the flood. We too are saved through our ark, Christ, by the waters of baptism. The dove appears in both instances. It brings the olive leaf to Noah, symbolizing new life has begun. As Jesus was coming out of the waters of the river Jordan, the Spirit descended on him like a dove. In him we have new life. In these three paintings, Shadow and the Substance, Serpents in the Wilderness, and Salvation through the Ark, I have incorporated the shadow from the Hebrew Testament and the substance, the fulfillment, in the Greek Testament. Painting number 32, Resurrection. On the third day, Jesus was resurrected. Paul writes in Timothy 1, verse 10, "Christ Jesus, who has destroyed death and has brought life and immortality to light through the gospel." Painting number 33, Passages. The passage to glorious resurrection is through crucifixion. To God be the glory. The 22nd Annual Armenian Heritage Cruise, sailing January 20th to 27th, 2019, celebrate our culture. Meet Armenians from around the world. Dance to non-stop Armenian music. Enjoy beautiful weather and beaches from Royal Caribbean's flagship Allure of the Seas. Outstanding accommodations, fabulous food, and the best Armenian entertainment and programs anywhere. Book now at ArmenianHeritageCruise.com. Ardzagang հեռուստաընկերությունը ձեզ է առաջարկում իր բազմապիսի ծառայությունները, պատրաստել վիդեոկլիպներ, արվեստագետների, երգիչ երաժիշտների, մասնավոր բիզնեսների համար, որով կարող եք գովազդել ձեր գործունեությունը տարբեր տեղերում։ Ardzagang King-ից գործողարը վիդեոֆոտոստուդիոն նկարահանում է հարսանյաց, ծննդյան, մկրտության եւ այլ անձնական տոնակատարություններ։ Վիդեո եւ ֆոտո, պատրաստում է գեղեցիկ ալբոմներ, շնորհակալական քարտեր։ Ardzagang-ը սիրով կարող է շնորհավորել ձեր կյանքի հիշարժան իրադարձությունը իր հեռուստաէկրանից, հաճելի պահեր պատճառելով ձեզ եւ ձեր հարազատներին։ Այնպես որ հիշեք, Ardzagang իր բազմապիսի առաջարկներով սպասում է ձեզ։ Իսկ այցելելով www.vimeo.com/aravideophoto կարող եք ծանոթանալ վերջին աշխատանքներին սինեմատոգրաֆի ոճում։ Այսքանով ամփոփում ենք մեր հաղորդումը ձեզ նվիրելով երաժշտական տեսահոլովակ։ Ցտեսություն, մինչ նոր հանդիպում հաջորդ շաբաթ։ Հայաստան գիրկդ բացել ես մոր նման դու հարազատ օրան ողջայության իմ Երևան ուրել գնաս չկա քեզ նման քո հողն ու ջրի կարոտ ենք անսահման
աշխարհը թող մեր երկնի շուրջ բոլորը հավաքի ողջ հայ աշխարհը նոր հայեր ապագան կերտողնեք նոր հայեր գալորվա մեր հույսնեք նոր հայեր հայացքի նոր լույսնեք նոր հայեր միշտ երգեք նոր հայեր ապագան կերտողնեք նոր հայեր գալորվա մեր հույսնեք նոր հայեր հայացքի նոր լույսնեք նոր հայեր միշտ երգեք Լերաննման լինենք միշտ կանգուն արարենք չմոլորվենք ու տարափերում թես փյուրքում ու թե լինի մեր հայ հողում երագույն դրոշն էին ծածանում թող հջի մեր Զուրնատահոլը թող բարի մեր Սասնա աշխարը թող երկը